Հյուսատեսել վրեժ Սարուխանյանի երկրականջ գիրքը, որը նվիրված է Հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին։ Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանում գրքի շնորհանդեսն էր։ Երկիրն այսօրի հարցին, թե ինչու երկրականջ, հեղինակը պատասխանում է, որ երբ մարմնի շատ թանկարժեք բան է կորցնում, նրա մեջ տարիներով, դարերով մոխում է այդ կարոտը և նրան կանչում է կարոտի ծանրությունը։ Հեղինակի խոսքով գիրքը միայն կորցրածի մասին չէ, այլ կոչ է, որ պահեն այս Հայաստանը։ Գրքում ներկայացված են ծանր դրվագներ եղեռնից։ Նա նաև նշել է, որ երկրականջում ներկայացված են իր կողմից ժամանակին արված եղեռնը վերապրածների ձայնագրությունները։ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալը, որը եղել է Վրեժ Սարուխանյանի աշակերտը, գիրքը որակել է տաք արձակված գնդակ։ Գրքի առումով կասեմ կարճ մեկ բան. Կենթանի, անկրկնելի, շքեղ, պատարակ, Սասունի, Մուշի բոլոր նահատակներին, բոլոր ապրողներին, բոլոր հերոսներին։ Մեծ պատարագիչ է իմ դասատուն այս պահին։ Մի թյուր կարծիք կա մեր ժողովրդի մասին, որ մեր ժողովուրդը եղել է մատաղացու գարկը, ներեք շատերը հիմարաբար ասում են ոչխարի պես կոտորել են, այդպես չի եղել։ Մեր ժողովուրդը պայքարել է, կռվել է, մաքարել է, քարանձավներում էլ կռվել է, ձորերում կռվել է, նույնիսկ կին կերպարները այդտեղ կան, թուրքի դեմ զենք են բարձրացնում, կռվում են, թքում են թուրքի ճակատին։ Մենք հենց այդպես մատաղացու գարի պես չենք կոտորվել, պարզապես եղել է մեծ ու անհավասար կռիվ։